գրում են վարակահարուցիչ անտեսանելի մանրեները, ներթափանցում մեր օրգանիզմ։ Մեզ օգնության է գալիս Փորցիսը, բուսական ծագմամբ նոր հակավիրուսային հավելում, մշակվում է Գերմանիայում, փաթեթավորվում Ռուսաստանի Դաշնությունում, բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատներում։ Բարեզեսրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, այսօր մեզ մոտ Երևանում ապրիլի 23-ն է, առավոտյան ժամը 10-ը, Կալիֆորնիայում, որտեղ մեզ դիտում են Լոս Անջելեսի AABC, Ֆրեզնոյի Նուր և Connect to Communication-ի TV բոքսերով հեռարձակվող Նոյան Տապան ալիքով, դեռ ապրիլի 22-ն է, երեկոյան ժամը 23-ը, Եվ ինչպես միշտ այս ժամը մեր ուղիղ եթերի ժամն է։ Հիշեցնեմ նաև, որ մեր հաղորդումը ուղիղ հեռարձակվում է նաև YouTube-ով, YouTube-յան մեր ալիքով, այնպես որ բոլոր նրանք, ովքեր հաղորդումը դիտում են թե ինտերնետով և թե հեռուստատեսություններով, այս ժամին, ապա կարող են մեզ հետ կապ հաստատել, իրենց մեկնաբանությունները գրել, հարցեր տալ մեր բանախոսին, մենք կփորձենք դրանց բոլորին պատասխանել։ Իսկ այսօր մենք տեսակապով կապ ենք հաստատել Լոս Անջելեսա բնակ հայտնի հասարակական գործիչ, հրապարակախոս, Կալիֆորնիան Կուրիեր թերթի հրատարակիչ և խմբագիր, հայկական ինքնության քարտ կազմակերպության խորհրդի նախագահ Հարութ Սասունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սասունյան։ Բարև ձեզ, պարոն։ Պարոն Սասունյան, այս օրերին սովորաբար մենք ակտիվացնում ենք խոսակցությունները ցեղասպանության մասին, որովհետև ցեղասպանության հերթական տարելիցն է, միշտ ինչ-որ ինտրիգներ են լինում այդ օրը, չգիտես ինչու հայությունը մեծ այսպես սպասումով սպասում է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ կօգտագործի ցեղասպանություն բառը, թե ոչ, և երկար տարիներ այդ իրավիճակը եղել է և միշտ մենք ինչ-որ իմաստով հուսախաբվել ենք, բայց այս տարի բոլոր կանխատեսությունները ասում են այն մասին, որ Բայդենը այնուամենայնիվ օգտագործելու է այդ բառը, հաշվի առնենք նաև, որ անցյալ տարի ԱՄՆ-ը կոնգրեսը և սենատը երկուսն էլ ընդունեցին 15 թվականի հայերի ցեղասպանության գաղափարը։ Իմ հարցը հետևյալն է, ի՞նչ պիտի տա մեզ Բայդենի կողմից այդ բառի արտասանումը, ինչ-որ վեր տալու է թե ոչ, և ի՞նչ հետևանքներ է դա ունենալու ձեզ այս իրավիճակում։ Շնորհակալ հարցի համար, կարևոր հարց է։ Ուրեմն, երկար տարիներ մենք ամեն տարի սպասում ենք, որ Ամերիկայի նախագահ ցեղասպանություն ասի, և վերջին րոպեին տեսնում ենք, որ չի ասել, հակառակ որ խոստումներ տվել է, և հուսահատվում ենք, հուսախաբվում ենք, նեղանում ենք, ուրեմն այդ վաճառը, որ թե այս տարի ես էլ հույս ունեմ, որ Բայդենը գասի, բայց չեմ կարող ստույգ ասել, որտեղ չեմ ուզում մեր ժողովրդին խանդավարել մի բանով, որ կարող է, որ չլինի վերջին րոպեին, և անգամ ևս մենք հուսախապենք։ Ուրեմն սպասենք, մի օր ևս մնաց Բայդենը գասի, ընդհանրապես բոլոր միջազգային ամերիկյան գլխավոր թերթերը ասում են, որ Բայդենը ցեղասպանություն բառը նշելու է, բայց ես խորհուրդ կտամ, որ մի քիչ էլ համբերենք, մի օր էլ համբերենք և կտեսնենք։ Ինչ կվերապերի, թե ինչու կարևոր է, որ Բայդենը ցեղասպանություն ասի, ասեմ, որ այս մասին է լահակին թյուրիմացիուն գա մեր ժողովրդի մեջ, որտև ամեն մարդ այնքան ադեն, որ մենք կրտնել ենք նույն խոսքը, որ նահակա
bir de asigam չի ասել, ուրեմն մենք այդ սխալ դվավորության դակ ենք, որ ցեղասպանությունը չի ճանաչվել Ամերիկայի կողմից։ Ուրեմն անոնք որ չեն իմանում եւ գիտեմ որ մեզ ճանաչում ներգրավեցին։ Ուրեմն 1951-ին Ամերիկյան Կառավարությունը պաշտոնական փաստաթուղթ է եղել համաշխարհային թադարան, որտեղ նշել է հայոց ցեղասպանությունը որպես նմուշ ցեղասպանության։ Ուրեմն արդեն 51 թվականին Ամերիկյան ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Բայց մենք այդ ժամանակ դեղյակ չէինք, որտեղ շատ կանուխ էր, մեզ մի շատ էր նույնիսկ չէին ծնվել։ Ուրեմն շարունակենք հարաշխացքը 1975 թվականին Ամերիկայի կոնգրեսի ներկայացական դունը ընդունեց ցեղասպանությունը, ցեղասպան փանացև ընդունեց հայոց ցեղասպանությունը նշելով։ Երկրորդ անգամ նույն բալադը, ներկայացական բալադը ընդունեց ցեղասպանությունը 1984 թվականին, իսկ միջանգյալ 1981 թվականի ապրիլի 22-ին նահանգահրեգանը մի հրճակակիր ստորագրեց, թե մեծ մասը հրեական հոլոկոստի մասին էր, բայց այդտեղ նաև նշեց հայոց ցեղասպանություն բարերը այդ մասի խոսելով։ Ուրեմն հիմա անցնենք ավելի մեր նոր ժամանակներին, 2019 թվականի դեկտեմբերին ներկայացական բալադը կոնգրեսը չախչախիչ մեծամասնությամբ, գրեթե միացանությամբ, մի քանի քվեի տարբերությամբ, ուրեմն ընդունեցին մի փանացև հայոց ցեղասպանության մասին, եւ ադգե հետո գնաց այդ փանացևը սենատ, սենատը հայոց ցեղասպան փանացևը ընդունեց միացայնությամբ, այսինքն 100 սենատոր գա, 100-ն էլ այո կվերգեցին։ Ուրեմն այդտեղ մենք կանգ կառնենք, ես ուզում եմ ցույց տալ, որ այս կան տարբեր արիտներով, տարբեր բարձրաստիճան ամերիկյան մարմիններ արդեն ճանաչել են ցեղասպանություն ներալյալ նախի նահանգահար Ռեգանը ճիշտ 40 տարի առաջ։ Ուրեմն հիմա իսկության մեջ շատ նորություն չկա, եթե Բայդենը ցեղասպանությունը ասի կամ չի ասի, բայց քանի որ մեր ժողովուրդը չափազանց խանդավառված է այս հարցով եւ ուզում է անպայման, որ ամերիկյան նախագահը մեր օրերում այդ ցեղասպանությունը ճանաչի, անշուշտ մենք կողջունենք Բայդենի ճանաչումը, չենք ուզում վիրավորել ոչ մեկին, ասել որ չէ, կարևոր չէ, չենք ուզում, ուզում ենք, որտեղ խանդավառություն կստեղծվի։ Նաեւ սկացական մի թեմա կա այստեղ, որտեղ մենք որ հաջորդ վերաբերողներու սերունդն ենք ցեղասպանության, շատ սկացական նյութ է ցեղասպանությունը, եւ բոլորս էլ շատ կուրախանանք եւ շատ տրական կընդունենք, որ ամերիկայի նախագահը ցեղասպանությունն ասում է սկանդալի սպասել է յետքը։ Նաեւ կան մի քանի այլ հանգամանքներ, որոնք անշատարնամ։ Մեկը այն է, որ ամերիկյան որպես քերզոր պետություն իր կողմի ճանաչումը, թե կոնգրեսի եւ թե նախագահի կողմից, այդի գտրտի, որ այլ երկրներ նաեւ ճանաչեն հայոց ցեղասպանությունը, օրինակ որ Անգլիո կառավարությունը, Իսրայելի կառավարությունը եւ ուրիշներ, որ մինչեւ հիմա այսպես դժգամ էին, բայց հուսամ ամերիկյան ճանաչումը, նաեւ պետք է ավելացնեմ Ավստրալիայի կառավարությունը, որը տեղ էլ ահագին աշխատանք տարվում է, եւ հուսամ այդի գլինի տրագան մի հետևանք ամերիկյան ճանաչումին։ Իսկ վերջին եթե որ գուզեմ անել, այն է, որ վերաբերում է Թուրքիայի, ուրեմն թուրքերն էլ մեր հակաբատկերն են, իրենք էլ մեր նման ամեն տարի շատ այսպես մեծ հետաքրքրությամբ, հուզմունքով հետևում են եւ սպասում են, թե ամերիկայի նախագահը ինչ պիտի ասի կամ չասի, որը ամեն ինչ անում են, որպեսզի դաբալեն այս ճանաչման պրոցեսը, սպառնալիքներ անում են, որ ամերիկյան խարիսները կփակենք, գաբերը կխզենք, արևդուրը կխզենք, այս կանենք, այդ կանենք, հարաբերությունները կբջանան, ինչպես որ Չավուշօղլուն արտգործնախարարը ասաց մի քանի օր առաջ,
նույնիսկ այսօր Էրդողանն էլ այդ մասին խոսեց, եւ ամերիկան նաեւ Թուրքական Ղարավարտյունը միլիոնները ծախսում, ես կասեմ վատնում, լոբիստական ընկերներ բարձրացնում, որպեսզի լոբի անեն եւ չթողնեն, որ այս ռասպանսիան ստիճանի։ Ուրեմն եթե ճանաչվի մի օր երկը, հետի կլինի մեծ հարված Թուրքիո Ղարավարության վարգին, որտեվ Թուրքիերը դիման վերջին տարիներին Էրդողանի ժամանակաշրջանին շատ անպարտավան դարձել են, ամեն տեղ իրենց քիթերը խոթում են իրենց զինվորներով, քաղաքական միջոցներով, եւ հողորդում են, որ իրենք շատ մեծ կարևոր երկիր են աշխարհի վրա, եթե իրենք դանուլդան ես պայքարը Աբրիկ Սանչորսի ճանաչման, էդի իսկապես շատ լավ կլինի մեզ համար եւ շատ վատ կլինի Թուրքիո համար, որ մի քիչ ավելի գհամեստանան ուզամ եւ գտեսնեմ, որ ամբողջ աշխարհը Թուրքիո շուրջ չի բտտվում եւ այդ կանալ կարեւոր երկիր չէ Թուրքիան, հակառակ իր բոլոր ճնշումներին եւ սպառնալիքներին, եթե Բայդենը ցեղասպանություն ճանաչի, էդի մեծ հարված կլինի Թուրքիո քաղաքական վարգին։ Ուրեմն վերջին նաև մի բան կա, որ ես չեմ ուզում շատ խորանալ, էդի իրավական հետևանքներն են, թեև ես իրավապան չեմ, բայց տարիների ընթացքին, երբ որ Ամերիկայի մեջ թադեր բացվել են, հայդեր ներկայացվել են թադարան, Կալիֆոռնիա օրենքի հիման վրա ցեղասպանության նպաստ, Ամերիկյան Ղարավարտյունը թադարանը միշտ ասել է, որ այսի մի հարց է, որ գաբ ունի արդակին հարաբերությունների հետ, այսի նահանգային հարց չէ, այլ ֆեդերալ, այսինքն տաշնակցային ղարավարության հարցն է, ուրեմն այդ թադը չեղյալ նկատել է, չի ընդունվել։ Հուսանք, որ քանի որ հիմա կոնգրեսը երկու բալատները ընդունեց ցեղասպանությունը 2019-ին, հիմա այլ նահանգա ընդունի, թեգուս նաև պետք ունենանք մի քիչ ավելի չարչարվելու, հոգնելու, որ քանի որ նոր շրջան սկսում է նահանգա Բայդենի, իր շրջանում պետք է, որ երկու բալատները ընդունեն ցեղասպանությունը անգամ ևս, այս անգամ ոչ թե որպես փանացև, որպես կոնգրեսի գարձիկ, այլ որպես օրենքի առաջարկ։ Եթե որպես օրենքի առաջարկ ներկայացվի երկու բալատներում եւ ընդունվի, եւ նահանգա ասվակրի, այնանեն կդառնա օրենք, եւ այդ կդառնա կարևոր է, որ օրենքի ուժը ստանա, եւ այդ ժամանակ ամերիկյան թադարանները չեն կարող ասել, որ ֆեդերալ ղարավարությունը այս հարցով չի սպառվել, չի ընդունել, որտեւ եթե ընդունվի այս օրենքը, այդ կգադարվի եւ մենք կարողանանք թադեր բացել Ամերիկայում Թուրքիոյտեմ։ Հասկանալի է, պարոն Սոսունյան, դուք պաստորեն պատասխանեցիք իմ հաջորդ հարցին ևս, բայց այստեղ մի այսպիսի հարց առաջացավ իմ մոտ, շատ լավ, եթե կոնգրեսը, սենատը եւ նախագահը պաստորեն ընդունեցին, այդ իրավական գործընթացը կարող է տեղից շարժվել կրկին փոխհատուցման տեսակետից, բայց իմ մոտ այսպիսի հարց է առաջանում, իսկ ինչ կասեք Վիլսոնի իրավարար վճռի վերաբերյալ, որը կարծես թե ևս այսպես վաղեմության ժամկետ չունի, ուժի մտած մեջ մտած փաստաթուղթ է, կարծեմ պիտի օրենքի ուժի չափ ուժ ունենա, եւ ամերիկյան պետությունը կարծես թե հետամուտ չի լինում այդ օրենքը իրագործելու։ Ուրեմն էսի մի հարց է, որ անընդհատ շոշափում է հայկական շրջանակներում, ես միշտ հետևյալ բալասան եմ դալիս, էսի իրավական հարց է, միջազգային իրավապանների մասնակիտական հարց է, բարձ անհատների գարձիկը ոչ մի արժեք ունի, եթե մենք հավատում ենք, որ այս փաստաթուղթը Ուլսենի իրավարար վճիրը իրավական ուժ ունի, այնադեն պետք է ինչ-որ հայկական մի մարմին թիմի ամերիկյան թադարան եւ այդտեղ ներկայացնի, եւ բան չէ, որ ամերիկյան ղարավարությունը քայլեր արդեն եւ ինչ-որ փորձենք
բանշները ներգայացնել այդ հիման վրա։ Այնքան ադեմ, որ մենք ոչ մի քայլ չենք առնում, բարձրապես խոսում ենք այս մասին, դա ոչ մի արդյունք չի տալու հայության։ Եթե լուրջ չենք, պետք է որ քայլեր առնենք եւ գնանք դատարան եւ դատարանի կողմից որոշում ընդունել դանք, ստանանք, որ ամերիկյան կառավարությունը բարդավոր է կործադրելու այս իրավարար վճիրը։ Պարոն Սասունյան, իսկ դուք կարծում եք, որ ասենք որևէ ամերիկյան կամ ամերիկական հայկական հասարակական կազմակերպություն, ես չգիտեմ, կուսակցություն, NGO եւ այլն կարող են այդպիսի նախաձեռնությամբ հանդես գալ, թե դրա համար պետք է էլ ավելի սփյուռքի միասնականության որևէ այսպես քայլ անել, որպեսզի մի քանի կազմակերպություններ կամ սփյուռքի այսպես լեգիտիմ ներկայացություն լինի։ Այո, ձեր հարցը իրավացի է, որովհետև եթե ինչ-որ մի անհատադարան ներկայանա, առաջին հարցը, որ թադավորը հարցնելու է, ինչ իրավունքով այս հարցով զբաղվում ես, այս թատպացում ես, ինչ է կոկաբը այս հարցի հետ, եթե մի անհատ լինի, դա կարող է որ դժվարանա պատասխանել, բայց եթե լինեն բազմաթիվ գազմագերբություններ, այստեղ Հայաստանի պետության հարց գոյություն չունի, Հայաստանի պետությունը կարող է միանալ այդ հայցին, բայց եթե մի քանի գազմագերբներ միանան, միասին թիմեն, այնադեն գտեսնենք, եթե առաջին թադավորը գտնունի այս հայցը, և երկրորդ ինչ որոշում գտա։ Շատ լավ, պարոն Սասունյան, ես առաջարկում եմ հիմա դուրս գալ փոքր գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Տարապում եք Եղմունեի սնկային հիվանդությամբ, ոչ, օգտագործեք ամորոլֆին, դեղային դեղամիջոցը, ամորոլֆին, զգալի արդյունք ընդամենը մի քանի օգտագործումից հետո, արտադրված է Գերմանիայում, Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ներկայացուցիչ Մուսման ընկերություն, ամորոլֆին, բաց է թողնվում առանց դեղատոմսի, հարցրեք բոլոր դեղատներին։ Սելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր զրույցը, հայտնի հրապարակախոս, Կալիֆորնիան Կուրիեր թերթի հրատարակիչ և խմբագիր, Հայկական ինքնության քարտ կազմակերպության խորհրդի նախագահ Հարութ Սասունյանի հետ։ Պարոն Սասունյան, եկեք մեր հաղորդման այս հատվածում մի փոքր խոսենք Թուրքիայի և Ադրբեջանի մասին։ Դուք ձեր խոսքում ասացիք, որ Թուրքիան վերջերս բավականին ամբարտավան է պահում իրեն տարբեր հարցերի շուրջ, և դա իրոք փաստ է, այդ ամբարտավանությանը միացել է նաև Ադրբեջանի նախագահ Ալիևը, որը որ կարծես թե ամեն ինչ անում է ուրեմն հայերին նվաստացնելու և ռազմական գործողությունները վերսկսելու համար։ Թուրքիայի քաղաքական գործիչները բացահայտ խոսում են այն մասին, որ եթե Հայաստանը իրեն խելոք պահի, զսպի իր սփյուռքին և ուրեմն մոռանա ցեղասպանության հետ կապված հարցերը, ապա Թուրքիան կարող է լավացնել հարաբերությունները Հայաստանի հետ, սահման բացել և այլն, և այլն, և այլն։ Ինչ, որն է ձեր կարծիք այս շանտաժի կամ կաշարքի վերաբերյալ, և ինչպես պիտի վարվի թե Հայաստանի Հանրապետությունը և թե ամբողջ հայությունը այս իրավիճակում։ Ուրեմն, այսի նաև որ հարց է, և ուզում եմ հետևյալը ասել, մենք պետք չէ, որ սպառնալիքի կամ շանտաժի զոհ գնանք և վախենալով հարաբերվենք Թուրքիո հետ, Թուրքերուն ասածը անենք, մտածելով, որ թերևս ավելի լավ կլինի մեզ համար, որ թշնամություն չանենք և այլն։ Բայց Թուրքիան ինքը մեր երկար տարիների, տասնամյակների
թեկուզ հարյուրամյակների թշնամին է եւ մնում է մեր թշնամին, վարվում է որպես թշնամի, թշնամապար վարվում է եւ փորձում է բարդացնել իր գամքը մեր վրա, ինքը հզոր բերություն է, մենք ավելի փոքր եւ թույլ բերություն ենք եւ փորձում է մեզ ջնշումի տակ պահել եւ բարդացնել իր շահերը մեր վրա։ Մենք պետք է շատ զգուշ լինենք, երբ որ մեկը այսպես վարվում է, շատ անպարտավան ձևով, եթե իր ասածին մենք լսենք եւ այո ասենք, դա չի մեղմացնի այդ անպարտավան ողմը, այլ ավելի քաչալերի, որ շարունակի այդպես եւ ավելի պահանջները ավելի մեծացնի եւ ավելի բարդավորություններ պահանջի Հայաստանի կողմից։ Որը մենք պետք է որ շատ զգուշ լինենք, մեր ամենամեծ խնդիրը այն է, որ մենք փոքր եւ թույլ բերություն ենք, բայց պետք է որ ամեն ինչ անենք, որ որքան որ արագ կարելի է հզորանանք, որպեսզի մեզ այդպես հեշտությամբ չխաղան, դեսնեմ որ մենք էլ որոշ ուժ ունենք, թեկուզ ոչ անկան որքան իրենք, բայց կարողանանք մենք մեզ պաշտպանել և դեղի չդանք թրկական շանտաժներին։ Տեսեք, պարոն Սասունյան, դուք նշեցիք թույլ և փոքր պետություն հասկացությունը։ Եթե մեր տրամաբանության մեջ մենք ընդունենք, որ այո, մեր ամբողջի կենտրոնը Հայաստանն է իր փոքր տարածքով, ապա այդ տրամաբանությունը լիովին ճիշտ է, բայց եթե մենք հարցին նայենք այլ կողմից, որ Հայաստանը ընդհանրապես մի փոքր մասն է ամբողջ հայության, եւ իրոք դա այդպես է, Հայաստանում լավագույն դեպքում հիմա ապրում է 2.5 միլիոն մարդ, իսկ ամբողջ հայությունը հաշվում է մոտավորապես 10-12 միլիոն, ապա դուրս է գալիս, որ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ մի փոքր մասը, չնայած ունի պետականություն, իր հողի վրա է գտնվում, իր հողի մի փոքր բեկորի վրա, որոշում է կարծես թե ամբողջ հայության ճակատագիրը, ինչքանով է իրավացի այս մոտեցումը եւ արդյոք այս կազմակերպչական ձևը մեզ կարող է բավարարել նաեւ ապագայում։ Ուրեմն, ինչ որ դուք նկարագրեցիք, շատ ճիշտ, դա մեր ճշմարտ կացությունն է, որտեղ մեր Հայաստանի պետությունը վերջին 30 տարիներին երբեք չի ծերնարգել ոչ մի քայլի, որ կարողանա իր շուրջ հավաքել այդ մնացած սպիրկի 7 միլիոնը մոտավորապես։ Սպիրկի հայությունը ոևէ ասելիք չունի, իշխանություն չունի, բաշտոն չունի Հայաստանի մեջ, ոչ կարող են բարձր բաշտոնները ստանցնել, ոչ կարող են քվեարկել եւ պարզապես գարձիկ հայտնել դրսից, այդ կան։ Եվ Հայաստանի կառավարությունները ներկայի եւ անցյալի միշտ այդ գարձիկները անդեսել են, որտեղ իրենք մտածում են, որ իրենք ամեն բան գիտեն, ովևէ խորհրդի մեջ ունեն, խորհրդակցելու մեջ ունեն եւ ինքնական որոշում են ամեն ինչ։ Դա շատ վատ է մեզ համար։ Մենք իսկապես որ համաշխարհային ազգ ենք, տարածված մի 100 երկրներում, եւ եթե մենք կարողանանք ծևը գտնել, որ ինչի մասին քիչ հետ կխոսենք, այդ մեզ գտա մեծ ուժ, շատ ավելի մեծ ուժ, մի քանի անգամ ավելի մեծ ուժ, քան ինչ որ ունի Հայաստանի պետությունը այսօր, բայց ճշմարտաբար մենք երբեք մեր պետությունը չի կարողացել այդ փանալին գտնել, որպեսզի լավ օգտագործի սպիրկի ներուժը։ Կա արդյոք այդ հարցի որևէ տրամաբանական լուծում, որովհետև վերջին պատերազմից հետո, թե ինչպես են վարվում Հայաստանի հարևանները Հայաստանի Հանրապետության հետ, այն պարագայում, երբ որ մենք կորցրեցինք մի մեր հայրենիքի մզգալի մասը, ես նկատի ունեմ Արցախի, ուրեմն, մի զգալի հատված, այն պարագայում, երբ որ Հայաստանի պետությունը այդպես էլ չճանաչեց Արցախը
չճանաչեց իր իսկ կողմից ընդունված Արցախի միավորումը Հայաստանի հետ, դեռ ուրեմն Արցախյան առաջին պատերազմից առաջ, այս պարագայում փաստորեն ստացվում է իրոք, որ Հայաստանի Հանրապետության, այսպես ասենք, իշխանության մի էլիտայի մի փոքրիկ հատված որոշում է ամբողջ հայության ճակատագիրը, իսկ ամբողջ հայությունը կրավորական իրավիճակով լավագույն դեպքում կարողանում է ասենք ինչ-որ դրամական օժանդակություն տալ այն մյուս Հայաստանին, որն էլ չափազանց անարդյունավետ է օգտագործում այդ դրամական օժանդակությունը։ Ես կարծում եմ, որ պատերազմը այս արդյունքները չեր ունենա, եթե Սփյուռքը իր վրա վերցներ նաև որոշակի քաղաքական պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության ճակատագրի և ողջ հայության ճակատագրի համար։ Չէ՞ որ եթե Հայաստանի Հանրապետությունը կորցնի ինքնաշխանությունը, ինչի վտանգի առաջ մենք հիմա կանգնած ենք, դրանից կտուժեն ոչ միայն Հայաստանի Հանրապետության ներկա սահմանների տարածքում գտնվող մարդիկ, այլև ամբողջ հայությունը։ Այո, շատ ճիշտ եք, բայց դժվարությունը այն է, որ Սփյուռքը Հայաստանի անկախությունից մինչև այսօր երբեք Սփյուռքի հայերի իրավունքներ չեն տվել, որպեսզի մասնակից լինեն Հայաստանի պետության և հայկական հարցերի ղեկավարության որպես մասնակից։ Մեզ լրիվ դուրս են թողել ամեն ինչից, և որ դուրս ես թողնում քո ժողովրդի մի մեծ հատված, չես կարող հետո փոխել, որ ինչու Սփյուռքը դուրս է մնացել այդ խաղից, որտեղ պետությունն է, որ դուրս է թողնել այդ Սփյուռքի մեծ հատվածը, պետք է մենք վաղուց այս հարցերը լուծեինք, Հայաստանի պետությունը պետք է, որ իրավունք տար Սփյուռքի հայերին, որ կան Հայաստան և սպասեցնեն կարևոր բարձրաշրջան պաշտոններ, և ամեն ձևով օգտակար լինեն, թե փողով, թե իրենց փորձառությամբ, թե նաև, քանի որ ապրում են զանազան երկրներում և ունեն հարևան օտար հարևաններ, բարեկամներ, աշխատակիցներ, այդ մարդուց քաչալրել, որ իրենք էլ Հայաստան կան, Հայաստանի մեջ բիզնես ստեղծեն և օգտակար լինեն երկրին։ Այս բոլոր բաները դեղի չեն ունեցել, 30 տարի է, և մանավանդ վերջին տարիներին դժբախտաբար մեր վարշավետ անընդհատ խոսում է, որ Սփյուռքի հայերը պետք է մասնակից լինեն, բայց երբեք ոչ մի քայլ չի արել, որպեսզի մի օրենք անցնի ազգային ժողովում և այդ իրավունքը դրվի Սփյուռքի հայերին։ Միայն մի քանի օր առաջ է, որ Լուսավոր Հայաստանի ղեկավարը պարոն Մարուկյանը ինքը ասեց, որ ինքը շուտով ներկայացնելու է այդպիսի մի առաջարկ, մենք ողջունում ենք այդպիսի առաջարկ, բայց դա միայն մի հատվածի կողմից, մի մարդու կողմից պետք չէ լինի, այլ պետք է լինի ամբողջ Հայաստանի կառավարության, պետության, մանավանդ ազգային ժողովի մեծամասնության կողմից, որպեսզի իսկապես կարողանանք շատ ավելի օգտակար լինել, ինչ որ մի մենք փորձում ենք օգտակար լինել, բայց մենք կարողանք շատ ավելին անել, բայց թույլ չեն տալիս մեզ, որ ավելին անենք, որտեղ մենք իրավաստուն չունենք, իրավունք չունենք, քվե չունենք, պաշտոն չունենք, և եթե նույնիսկ որոշ քաղաքարներ արտահայտես, ամենաբարձր մարդիկ ելնում ասում են, դուք իրավունք չունեք խառնվելու մեր գործերին, դուք Սփյուռքում ապրում եք, կարծես թե այսինքն մենք հայ չենք, Հայաստան նաև մեր հայրենիքն է, մենք լրիվ իրավունք ունենք ամեն հարցերում մեր կարծիքը հայտնելու, մեր մասնակից լինելու որոշումներին, որտեղ ոչ միայն տեղական հայկական հարցեր, այլ կան համահայկական հարցեր, որ ազդում է ամեն մեկ հայի վրա, որտեղ էլ որ լինի այդ հայը։ Պարոն Սասունյան, դուք շատ իրավացի ասեցիք, որ Հայաստանը դա միայն Հայաստանի Հանրապետության տարածքում բնակված մարդկանց պետությունը չէ, իրականում այս Հայաստանը դա մեր մեծ հայրենիքի մի փոքր բեկորն է, և Սփյուռքի մի ճնշող մեծամասնությունը
սփյուռքում է հայտնվել ոչ թե այն պատճառով, որ ցանկացել է սփյուռքում հայտնվել, այլ դա Թուրքիայի կողմից իրականացված ցեղասպանության, իսկ հետո նաև օկուպացիայի տարածքների օկուպացիայի արդյունք է, որպես այդպեսի։ Եվ ինձ մոտ այսպեսի մի հարց է առաջանում, պարոն Սասունյան։ Երկար տարիներ ուրեմն հայ լոբիստները տարբեր աշխարհի տարբեր երկրներում հայոց ցեղասպանության հարցի ընդունման հարցում բավականին մեծ հաջողություններ ունեցան։ Ինչպես է, որ այդ նույն լոբիստները չկարողացան հաջողություն ունենալ Հայաստանի Հանրապետության ներսում, որպեսզի Հայաստանի իշխանությունները այլ կերպ մոտենան այդ հարցին, և ընդհանրապես որքանով է ճիշտ այդ հարցադրումը, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը պիտի թույլ տա կամ թույլ չտա, որպեսզի սփյուռքը ներգրավված լինի Հայաստանի մեջ։ Մենք ինչպես տեսնում ենք, Հայաստանի իշխանությունները գնում են հակառակ ճանապարհով։ Եթե ասենք, օրինակ, սրանից 10-15 տարի առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք գտնվում էին սփյուռքում, ունեին ընտրելու իրավունք, այդ կապը կտրվեց, և անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որ ընտրության ժամանակ Հայաստանում չի գտնվում, իրավունք չունի ընտրելու։ Այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը, բոլոր կառավարությունները գնացել են հակառակ ճանապարհով։ Ինչու է սփյուռքը համակարվում այդ մտքի հետ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունն է լիազորված ամբողջ հայության ճակատագիրը որոշելու համար։ Այո, իրավունք ունեք, բայց խնդիրը այն է, որ մենք որպես սփյուռքահայեր, որոնք իրավական ոչ մի իրավունք ունեն Հայաստանում, շփոթաբար, չենք կարող մենք բարդատրել Հայաստանի կառավարության, որ մեզ թույլ տան որոշ դան մեզ որոշ իրավասություններ։ Միակ բանը, որ մենք կարող ենք անել, և այսի շատ սկայուն հարց է բոլոր սփյուռքահայերի համար, կարող ենք ասել, որ շատ լավ, եթե դուք մեզ չեք ընդունում, չեք թողնում, որ մենք մեր ներդրումը բերենք Հայաստանի, պաշտոնները ստանցնենք, որոշումների մասնակից լինենք, այնադեն մենք միակ բանը, որ կարող ենք անել, մեզանից դուք խնդրում եք նյութական, տրամական օգնություն, այդ օգնությունը մենք կթատրեցնենք։ Այսի շատ լուրջ հարց է, սկայուն հարց է, և ես միշտ թեմ եմ եղել այսպիսի մոտեցման, որտև այդ օգնությունը, որ գալիս է Հայաստան արտասահմանից, այդի օգտակար լինում է ընդհանրապես ժողովրդին, այդ փոքր-փոքր խոսակցությունները մի կողմ տնենք հիմա, և ունեմար ես և 30 տարի է օգնել եմ միլիոնավոր դոլարի թեղորայք բերել Հայաստան, և այդի օգնում է մեր բար ժողովրդին։ Եթե մենք ասենք, որ պետության մենք այլևս չենք օգնելու, եթե մեր ասածը չանեք, այնադեն մենք իսկապես բաջում ենք և վնաս հասցնում ենք մեր ժողովրդին, այդ օգնություն են զրգելով ժողովուրդը։ Քանի որ Հայաստանը մեր հայրենիքն է և հայ ժողովուրդը մեր քույրերը եղբայրներն են, այսի մի ուրիշ երկիր չէ։ Ես մի տարբեր առիթներով ասել եմ Հայաստանի տարբեր նահանգներին անցյալում, որ եթե այս երկրի անունը Հայաստան չլիներ, լիներ Կոնգո, Քինիա, Թայլանդ, ոչ մի այլ անուն, և մենք փորձեինք օգնել այդ երկրին, օտար երկրին, այսպիսի գանգնած այսպիսի դժվարությունների առաջ, մենք նույն օրը կթատրեցնեինք մեր օգնությունը, որտեղ մեր հոգը չէ, որ այդ օտար երկրի ժողովուրդը դուժում են, թե ոչ, բայց քանի որ Հայաստանի ժողովուրդը մեր եղբայրները, քույրերն են, մեր հայրենի ժողովուրդն են, մենք մեկ ընտանիքի անդամներ ենք, չենք կարող այդպիսի վերաբերմունք ցույց տալ, որ եթե դու պետությունը մեր ասածը չանի, մենք այլևս կթատրեցնենք մեր օգնությունը։ Այդ է, այդ մեր հայրենասիրական բարի զգացմունքը դժբախտաբար շահագործվում է Հայաստանի պետության կողմից, անտեսելով մեր բոլոր առաջարկները և պապակները։ Ձեր պատասխանը հասկանալի է, բայց ես համաձայն չեմ, որ միայն այդ խնդիրն է, որ բերում է այս իրավիճակին,
Ես տեսնում եմ նաև, որ այդ իրավիճակին բերում է նաև սփյուռքի համախմբված չլինելը, այսինքն դուք հիմա նշեցիք, ասենք, դրամական օժանդակություն կտրել կամ չկտրելու հարց, մինչդեռ սփյուռքը տարբեր լծակներ ունի Հայաստանի վրա ազդելու, եթե լինի միավորված։ Եվ ընդհանրապես, ինչքանով է ճիշտ մենք անջատենք այդ սփյուռքը Հայաստանից իր կազմակերպչական ձևով։ Մենք ունենք, ասենք, օրինակ, նաև թե ինչպես է մեկ այլ պետություն, մեկ այլ ազգ համախմբում իր ուժերը, իր պետության շուրջը, եւ այնտեղ բոլորովին հակառակ պատկերն է։ Ամբողջ աշխարհի հրեաները փաստորեն աշխատում են իրենց պետության Իսրայելի համար։ Արդյոք մենք չունենք այդքան կազմակերպչական ունակություն, որպեսզի ինքներս կազմակերպվենք, որպեսզի մեր ներուժը ոչ թե օգնության հասկացությամբ օգտագործենք, այլ բոլորս աշխատենք որպես մեկ ընդհանուր, թեկուզ կիսա վիրտուալ, կիսա իրական պետություն։ Այո, անգամ ես շատ իրավացի եք, ուրեմն սփյուռքը բաժանված լինելը էդի աշխատում է թե սփյուռքի թեմ, եւ թե Հայաստանի թեմ, շահերի թեմ, որտեւ մենք այսքան տասնամյակների վեր, հարյուրամյակների վեր երբենք չենք միացել իրար հետ, մի գարուցի դակ, չենք համախմբվել, մի բրունցք չենք եղել, եւ այդեր պատճառը, որ վերջին տարիներին ես եւ նաեւ Թուն եւ փոքր խմբակը մենք կազմել ենք մի գազմագերբություն, որոնն անունտրել ենք HIID, այսինքն հայկական ինքնություն, եւ փորձում ենք սկսնական քայլեր արել ենք, որպեսզի մենք իրագործենք սփյուռքի հայկական խորհրդարան կամ ասկային ժողով։ Ուրեմն այդ խորհրդարանը լինելու է ընտրություններով, սփյուռքի հայերը ընտրում են իրենց ներկայացուցիչները, ներկայացուցիչները գնում են միդեա, հանդիպում են բոլոր ներկայացուցիչները սփյուռքից միասին, եւ որոշումներ առնում են մեծամասնության ցայնով ամեն տեսակի, տարբեր տեսակի հայկական հարցերի վերաբերյալ, լինի դա քաղաքական, մշակութային, մարզական, գրոնական, լեզվական եւ այլն։ Մի անգամ որ այդ կառույցը ստեղծվի եւ սփյուռքը լինի միագամ, այստեղ որ ծեր ասած շատ ճիշտ է, որ այդ ժամանակ սփյուռքը կլինի գազմագերբված հզոր ուժ, այնուամենայնիվ Հայաստանի ղեկավարները չեն կարող անդեսել այդպիսի հզոր ուժի։ Իրենք կտեսնեն, թե մենք իսկապես ուժ ենք, միավորված ենք, եւ մեզ հետ կնստեն սեղան, բանակցելու մեր հետ, եւ այսինքն սփյուռքը ոչ թե նպատակ չունի, որ հրահանգի կամ թելադրի պետության թե ինչ պետք է անի, բայց առնվազն նստենք միասին, կորզակցենք իրար հետ, միասնաբար որոշենք մեր ասկի ներգայի եւ ապակայի կարեւոր հարցերը։ Այդ է մեր խնդրանքը, պետք է որ Արցախի ղեկավարությունը, Հայաստանի ղեկավարությունը եւ Սփյուռքի ղեկավարությունը միասնաբար փոխովի կան նստեն եւ միասին որոշեն։ Այդ որոշման մեջ կարող է պատահել որոշ դեպքերում, որ Սփյուռքը տարբեր տեսակի իրավասություններ ունի, որտեղ Սփյուռքը պետություն չէ, իսկ պետությունը նաև տարբեր տեսակի իրավասություններ ունի, կարող ենք մենք ներքին կարգով համաձայնվել իրար հետ, որ Հայաստանը այս բաները պետք է անի կամ կարող է անել, իսկ Սփյուռքը անելու է այդ մյուս բաները։ Ոչ թե այս բաները մենք իրար հետ վիճելով, գրվելով անենք, այլ համաձայնվելով, որ թերերու բաժանում լինի, թե ով ինչ պիտի անի, եւ այդ ցեւով ամբողջ հայությունը շատ ավելի օգուտ կգաղի այդ որոշումներից, այդ մոտեցումներից, եւ Հայաստանը կդառնա փոքր գամաց-գամաց ավելի հզոր պետություն, եւ այդ կանալ ենթակա չի լինի մեր թշնամիներին։
Ես կարծում եմ, որ ձեր ասածը վերաբերվում է այն ամենայնիվ առաջին փուլին, որովհետև վերջի վերջո այդ ամբողջի նպատակն այն է, որ ամբողջ հայությունը գործի մեկ համակարգի մեջ, եւ ես կարծում եմ, որ այո, իրոք այս ճանապարհը կբերի նրան, որ մենք աշխարհի բոլոր հայերին, ներառած Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի հայերին, բոլորը միասին մեկ հարթակի մեջ միասնական որոշում ներկայացնելու իրավունք կստանանք, ինչու՞ չէ, գուցե եւ պետությունը այնպիսի օրենքներ կնախաձեռնի, որ այդ բոլոր մարդկանց կներգրավի այդ պետության կազմի եւ պետության իրավացության տակ։ Բայց ես առաջարկում եմ HID հայկական ինքնության քարտի մանրամասնությունների մասին խոսենք գովազդային դաթարից հետո։ Մենք շարունակում ենք մեր զրույցը հայտնի հրապարակախոս Հարութ Սասունյանի հետ։ Պարոն Սասունյան, իմ հարցը հայկական ինքնության քարտի հետ հետևյալը պիտի լինի։ Հիշում եք, երբ մենք սկսում էինք հայկական ինքնության քարտի այդ գաղափարով Սփյուռքը եւ Հայաստանը միավորելու այս գաղափարը, մենք սկզբնական շրջանում աշխատում էինք տարիներ առաջ ընդհանրապես այս մասին բարձրաձայն չխոսել, որովհետև հասկանում էինք, որ այն ժամանակվա Հայաստանի ղեկավարությունը դեմ պիտի լիներ այս նախաձեռնությանը, պիտի խոչընդոտեր, որովհետև սա հնարավորություն կտար շատ ավելի թափանցիկ եւ շատ ավելի այսպես հստակ կարծիքներ ունենալու ամբողջ աշխարհի հայությունից։ Եվ երբ եղավ 18 թվականի հեղափոխությունը, մեր զգոնությունը կարծես թե մի փոքր բթացավ, հակառակը մենք ուղարկեցինք այդ նախագիծը Նիկոլ Փաշինյանին։ Ես կուզենամ դուք մեր հեռուստադիտողներին ներկայացնեք, թե ընդհանրապես ինչպես Հայաստանի ներկա ղեկավարությունը վերաբերվում է այս նախագծին կոնկրետ։ Մենք վերջին տարիներին խոսել ենք թե Սփյուռքի գազմագերությունների ղեկավարների հետ եւ թե Հայաստանի քաղաքական ղեկավարների եւ գրոնական ղեկավարների հետ։ Բացատրում ենք մեր նվադակը, սկսվում մի քիչ վստահ չեն, թե ինչի մասին ենք խոսում, բայց երբ որ բացատրում են, հասկանում են, ասում են շատ լավ, մենք պատրաստ ենք գործակցելու, բայց մեր պրոբլեմը այն է, որ մենք հայերս միշտ եղել ենք անմիաբան, չենք միավորվել, եւ ամեն մեկ հայ ուզում է ինքը անել մի դարբեր բան առանց լսելու ովևէ ուրիշին։ Ժամանակ եկել է, որ մենք բոլորս միասին կործակցենք, միանանք եւ աշխատենք։ Աշխատելը ավելի ամենակարևոր բանն է, որովհետեւ ճշմարտաբար մենք շատ մի վատ հնարավորություն ունենք, որ անընդհատ ամեն ինչի մասին խոսում ենք անվերջ, բայց երբեք կորզնական քայլերով չենք անցնում։ Ոչ մի բան չենք անում, միայն խոսում ենք, որ ամեն ինչ, որ պետք է արվի ասկի համար, կամ ընտանիքի համար, անհատի համար, դա արվելու է քայլեր նախաձեռնելով եւ աշխատելով։ Եթե պարզապես խոսենք, թե մի օր ուզում ենք ինչ որ լավ գլիներ, եթե ես լիներ, այդ լիներ, դա ուղի չունի։ Հիմա ես բոլորի հետ խոսել ենք, բոլորն էլ ասել են, որ լավ, վատ գաղափար չի, բայց եթե որ ուզում ենք անցնել կորզնականի, ոչ մեկը քայլ չի առնում կորզնական քայլեր առնելու մեզ հետ համագործակցելու, մենք ստիպված մի վարչություն գազվել ենք եւ ոչ շահութաբեր գազմագերություն գազվել ենք Հայաստանի անունով Կալիֆոռնիա անկում, եւ մենք շապատական անդումներ ունենք, որոշել ենք մեր սկզբունքները, պայմանները եւ անելիքները, եւ արդեն ունենք գլենդել քաղաքում մի մասնաճյուղ, շուտով նաեւ ունենանք մասնաճյուղ Երևանում, եւ այսպես շարունակ կդարձենք աշխարհով մեկ բոլոր աշխարհի համայնքներում եւ Հայաստանում եւ Արցախում, որպես HID-ի կարդադերեր հայ ինքնության։ Մի անգամ որ
կազմակերպվենք եւ զորանանք մի որոշ քանակի հասնի մեր անդամակցությունը, այնուամենայնիվ ես վստահ եմ, որ այս վերապրումը կփոխվի եւ մարդիկ մեզ գնային շատ ավելի լուրջ ձևով եւ կփորձեն մեզ հետ կորձակցության եզրեր գտնել։ Հայ այդին ընդհանրապես միավորում է ոչ միայն սփյուռքի հայությանը, սխալ է դրան անվանել սփյուռքյան նախաձեռնություն, դա համահայկական նախաձեռնություն է, որը նախատեսում է IID քարտատերեր նաև Հայաստանում եւ Արցախում, եւ հնարավորություն է տալիս, որպեսզի այդ մարդիկ, ովքեր ունեն այդ հայկական ինքնության քարտը, այսպես ավտորիզացված ձևով, հայտնի ձևով, ինքնությունը հաստատված ձևով կապ հաստատել միմյանց հետ, որոշակի նախագծեր իրականացնել եւ այլն։ Ըստ ձեզ, այդպիսի իրավիճակը չի փոխի արդյոք մտայնությունը նաև Հայաստանի Հանրապետությունում հարցերը որոշումներ կայացնելուց առաջ քննարկել նաև սփյուռքի հետ։ Այո, համաձայն եմ ձեր ասածին, որովհետև հայկական քարտի անդամները ամբողջ աշխարհի հայությունն է, Հայաստանում, Արցախում եւ սփյուռքում, եւ միայն երբ որ սփյուռքի խորհրդարան պետք է գազմենք, այդտեղ է որ սփյուռքը միան կվերգելու է սփյուռքի խորհրդարան գազմելու եւ ոչ թե մյուսները։ Բայց մեր խնդրը շատ ավելի մեծ է, քան ինչ մենք ենթադրում ենք։ Մեր խնդրը այն չէ, որ այս քաղաքապարը կամ մյուս քաղաքապարը լավն է կամ վատ է։ Մենք տեսնում ենք, ես 30 տարի որ գնում գալիս եմ Հայաստան, տասնյակ անգամներ, մենք ուշանում ենք բոլոր հարցերում, թերանում ենք բոլոր հարցերում, ոչ միայն այս քաղաքարի շուրջ, այլ բոլոր քաղաքական, դնդեսական, մշակութային, աշխային, գրոնական ամեն հարցերում մենք միայն, ինչպես ասացի, միայն խոսում ենք, բան չենք անում։ Եվ քայլեր չառնելով, աշխատանք չտանելով, երբեք մենք հարաշտիմություն չենք ունենալու։ Պետք է որ մեր մտայնությունը լրիվ փոխենք եւ դառնանք ավելի կորզական ժողովուրդ, եւ սկսենք մեկ առ մեկ այս քաղաքը եւ ուրիշ քաղաքներ, ուրիշ ծրագրեր բոլորը կորզադրելու, իրագործելու եւ մի նպատակի հասնելու։ Մեր փաստողումը միայն այս ծրագրի մասին չէ դժբախտաբար։ Մեր փաստողումները շատ են եւ բոլոր ծրագրերի մասին այսպես շատ սիրողական ծևով մոդենում ենք, ամատոր ծևով մոդենում ենք բոլոր հարցերին։ Պետք է ժամանակը եկել է, որ մոդենանք հարցերուն պրոֆեսիոնալ ծևով։ Մենք ունենք ամեն դեպքում Հայաստանում եւ արտասահմանում պրոֆեսիոնալ հայեր, եւ իրենց այդ մասնակիտական ցիրկերը, ջիկերը պետք է իկորսնեն, որպեսզի հայկական մեր բոլոր ծրագրերը պրոֆեսիոնալ մակարդակով իրագործենք։ Եվ վերջում, պարոն Սասունյան, քանի որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, այս հաղորդումը լսում են եւ Հայաստանում, եւ Սփյուռքի տարբեր երկրներում, նրա տարածումը շատ լայն է։ Ես խնդրում եմ կարճ երկու բառով ձեր կոչը հայությանը։ Այո, ես խնդրում եմ, որ այն հայերը, որոնք հետաքրված են, եւ ուսամ շատերը, եթե ոչ բոլորը հետաքրված կլինեն այս կապարով, մենք ունենք գայքեջ, վեբսայթ, hiid.org, եւ այդտեղ եթե գնան, գրեսնեն մեր սկզբունքները, մեր ծրագրերը, մեր մամլո հաղորդակցությունները, եւ այդտեղ նաեւ մի թիմունակիր, որ եթե լրացնեն, այդ ունակիրը գտարնան hiid կարդադերեր, եւ մեր թիվերը կպազմանան, եւ կարողանանք ուսամ մոդաբակային սկսենք աշխատել, կորզատրել այդ բոլոր ծրագրերը, որ մենք ունենք, իշխ մեր հայության, ընդհանուր հայության, ոչ թե միայն մի համայնքի կամ միայն Հայաստանի, այլ բոլոր համաշխարհային հայության նպատակները իրագործելու համար։
Շնորհակալություն պարոն Սասունյան հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը ավարտվեց, ես ներողություն եմ խնդրում բազմաթիվ հեռախոսազանգերին չպատասխանելու համար, պարզապես չտեղավորվեցինք հաղորդման մեջ, ուզում եմ մաղթել ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։